Ասում են դիմավորում են հագուստին նայելով, իսկ ճանապարհում խելքին։ Թե ինչ կապ ունեն հագուստն ու ընկերությունը, կպարզենք այսօր մեր հյուրի հետ։ Բարի օր, եթերում ընկերները հաղորդաշարն է։ Հանի, սատուկի կարող է այս վերսան էլ են, որ այս վերսան գույնը մասը։ Իսկ իմ հյուրը հագուստի դիզայներ, ոճաբան Արամ Նիկոլյանն է, բարև ձեզ։ Ողջույն։ Կարծես թե աշխատանքային գործունեության մեջ եք, նախ շնորհակալ եմ, որ ժամանակ եք գտնում և մեր հաղորդման հյուրն եք, և ինչպես հասկանում եմ, հաղորդման մեջ ձեր ընկերը լինելու է Արտակ Ներսեսյան, իմ տենց վաղեմի, կարելի ասել մանկության, երիտասարդության, բոլոր կյանքի էտապների ընկեր, շատ հարմոնահար, շատ էր գիտեն։ Շատ հաճելի է, շնորհակալություն, որ ձեր ընկերոջ միայնակ չեք թողել, սկսենք ծանոթությունից և նրանից, թե ինչպես դարձակ ընկերներ, և ընթացքում կարող եք աշխատել, չխանգարեմ նաև այդ պրոցեսին։ Այնքան վաղուցել ընթացքը չգիտեմ։ Քանի տարի երեխաներ եք եղել դպրոցից։ Պատանիներ կարելի ասել, հա։ 20 տարից 22-3 տարի մոտավորապես։ Արտակը իմ կյանքի այդ բացառիկ մարդկանցից մեկն է, որ իմ կյանքի այն տենց արտահայտություն կա, չէ՞, որ ասում են վատ օրերի կամ լավ օրերի, արտակը այդ բոլոր օրերի ընկերն է իմ կյանքի, որը որ մշտապես իմ հետ է, իմ կողքի։ Կարծում եմ շատ լավ պատմություն ենք բացահայտելու և հետաքրքիր օր ենք ունենալու։ Եվ ինչ ընթացք է, ինչ էի կարում։ Հերթական հանրային հեռուստաընկերության պրոյեկտներից մեկին ենք պատրաստում, որտեղ որ շատ հաճախ նաև Արտակը որպես երաժիշտ մասնակցում է, ու այս պահին բեմական հագուստի ինչ-որ որոշումներ ենք փորձում կայացնենք, ու շատ կարևոր մի բան եմ ուզում փաստեմ, որ մեր մոտ անգամ այդ համագործակցությունը շատ հեշտ ստացվում, որտեղ միշտ կարևոր է ինձ համար, երբ որ ընկերությունը կամ հարազատ լինելը չի խանգարում աշխատանքին։ Ու կա փոխադարձ վստահություն, կա տենց հստակ ձևավորված մի բան, որ արդեն գիտենք անգիր կարելի ասել, տենց որ հեշտ է շատ, այսինքն երկար չի տևում, մոտավորապես մի 5-7 րոպեում կարող ենք լուծումը գտնենք։ Եվ Արտակ, լիովին վստահում եք ձեր ընկերոջը։ Այո, անվերապահորեն վստահում եմ, որովհետև նմանատիպ բարձր ճաշակ ունենալով միշտ գտնում է ոչ այն լուծումները, որը շատ բեմական են, շատ հնչեղ են և համապատասխանում են այն ոճին և երաժշտությանը, որը հենց այդ պահին պետք է կատարեն։ Սովորաբար ոճաբանները սիրում են այսպես ասած հում նյութի հետ աշխատել, հա, երբ իրենք անում են այն, ինչ իրենք գիտեն և ամբողջությամբ համապատասխանում է տվյալ անձնավորությանը, և Արամը ես հասկանում եմ, որ ձեզ հետ հենց այդպես էլ աշխատում է, իսկ եղել են դեպքեր, երբ ինչ-որ բանի հետ համաձայն չեք եղել, փորձել եք ասել, դե չէ, սա ինչի։ Մենք կարծում եմ այնքան ենք իրար լավ ճանաչում, որ միշտ գտնվում է այդ լուծումը, որը հենց համապատասխանում է, որովհետև Արամը շատ լավ գիտի իմ նախընտրությունները և միշտ կա ընտրության հնարավորություն, այսինքն ինքը միշտ առաջարկում է այն, ինչ որ ինձ միանշանակ դուր է գալու։ Խոսք ունեմ, շատ հաճախ օգտագործում, ասում շատ կարևոր եմ, երբ որ մարդն է հագուստը կրում, այլ ոչ թե հագուստը մարդուն, որովհետև շատ հաճախ կարաս լինես տենց ազատ ստեղծագործող, ուզենաս ինչ-որ կրեացի մի բան անես մի մարդու վրա, որը որ կսամանափակի այդ մարդուն ու այսպես ասած կխեղդի։ Սա շատ ադրիալի։ Երկու ստեղծագործող մարդիկ, երաժիշտ և ոճաբան, երբևէ մտածել եք մեկ ընդհանուր ցուցադրություն, Արտակը գրում է ենթադրենք երաժշտությունը։ Այդպես արդեն ունեցել ենք։ Հա, բավականին վաղուց դա անգամ ու բավականին հետաքրքիր փորձ է ստացել մեր մոտ էլեկտրոնային։ Սկզբից եղել է երաժշտությունը, թե եղել է գաղափարը։ Ընդհանուր կոնցեպտը, որտեղ որ պետք էր Արտակի շրթարմոնը հարմարացնել շատ ժամանակակից, այսպես ասած, տեխնո, մի քիչ էլեկտրոնային երաժշտության։ Thank you.
որտեղ են գտնվում, ես հասկանում եմ, որ այնպիսի վայր է, որտեղ շատերը թերևս մուտք չունեն։ Այո, ճիշտ է, գտնվում ենք Հանրային Հեռուստաընկերության հանդերձասրահներից մեկում, որը որ ամենամեծն է, ու որտեղ որ պահվում են հիմնական են հագուստները, ինչ որ արվում է տարբեր շոու ծրագրերի, տարբեր ժամանցային և ոչ ժամանցային պրոյեկտների համար, ու այստեղ հիմնականում են հագուստներն են, որոնք որ կարվում են, որոնք որ ստեղծվում են զրոյից տարբեր նպատակներով, ու կարող եմ ցույց տալ մի քանի մեր հերոստատիտողի կողմից սիրված պրոյեկտների հագուստներ, օրինակ վերջի ժամանակների դիմական դեսի հաղթողի հագուստնա, որը որ կարվել է հենց այսպես ասած հեղինակային բոլոր բաները պաշտպանելով ու իրա այսպես ասած ես պահեմ սա։ Սա ծրի գլուխներ, դիմակների մեծ աշխատանք էր այդ սա հենց ալմարակայինի գլուխնա։ Շատ տարբեր են ու շատ են, որ ցույց տամ, ինձ թվում է մեր եթերաժամը չի երիկի։ Արամ, շուրջ 8 տարի դուք Հանրային Հեռուստաընկերության գլխավոր ոճաբանն եք։ Բնականաբար այս ընթացքում շատերի հետ մտերմացել, անգամ ընկերներ եք գուցե դարձել, անուններ չենք նշում, բայց հեշտ է աշխատել հայտնի անձանց հետ, որոնք հայտնի են հանրությանը և սիրում եք, ունեք արդյոք այսպես ասած անձ, ում հետ ավելի հաճույքով եք աշխատում և գուցե անձ, ում հետ շատ բարդ է ու դժվար աշխատելը։ Միանշանական իհարկե շատ-շատ է լինում դեպքեր, որ լինում են ստեղծագործողներ, ում հետ համարյան հնար է լինում, որտև դուք հաղորդման մեջ ասեցիք, որ սիրում ենք աշխատել են խմոր են սաղմնային վիճակի հետ, իսկ շատ անգամներ այդ մարդիկ կայացած լինելով շատ դժվար է լինում իրանց մեծ ինչ-որ մի բան, այսպես ասած, ծառայել և հարմարեցնել է քո համոզմունքներ լինում են։ Ու լինում են, շատ են լինում, բայց հաստատ մեր փոխադարձ վստահության, պրոֆեսիոնալիզմի շնորհիվ կարողանում ենք կանգնել կոմպրոմիսին, ինչը որ պահանջում են մեզանից ռեժիսորները, պրոդյուսերները։ Գեղեցիկ արվեստներից կարծես թե սահում անցում կատարեցինք ձիավարությանը և եկանք ձիասպորտի կենտրոն։ Ինչն է գեղեցիկ արվեստ իրականում։ Իսկապես ազնվագույն կենդանիներ։ Հա, ու իրականում ահորան իրան ծահավոր լավն է, որ տենց հանգստանում ես միշտ իրանցեց, ես ամեն այն դեպս տենց։ Սա հոբի է, զբաղվում եք սիրողական ձիասպորտով, թե պրոֆեսիոնալ միգուցե ձիասպորտով։ Իրականում հոբի է, մանկուց շատ սիրում եմ իրանք ձիերին, ու դեր ժամանակին ֆեդերացիայի ունենք, ձիասպորտի ֆեդերացիայի անդամ եմ անգամ, բայց վերջի ժամանակներում հաճախ չի լինում իրանց հետ շփվելը, ինչը որ էլի ափսոսում եմ շատ, բայց իրանց աուրան ու իրանց դրական են ամեն ինչ, ինչ որ զգում եմ իրանց հետ շփվել, երբ գալիս եմ իրանց մոտ, երբ որ մոտս ամեն ինչ վատ է լինում այս ժամանակ։ Ընկերներից։ Ես էլ մանկուց էլի ձիավարել եմ, ու բնականաբար նույն հոբին, իր հետ մեր նախասիրությունները շատ համապատասխան էր։ Ինչը չեք կարող ներել ընկերության մեջ, ինչն է, որ սահման է, որը երբեք չեք անցնի։ Ինձ թվում է ցանկացած պարագայում այդ սուտն ու դավաճանությունն է, այլ ինչ-որ գաղափարներ և մտքեր այդտեղ չի կարա լինի, այսինքն ինչքան մաքուր է, ինչքան պարզ է, այնքան ավելի ամուր ամեն ինչ։ Հայաստանում հայտնի ոճաբանները շատ չեն, ինչպես են հարաբերությունները նրանց հետ, ընկերներ եք, մրցակիցներ եք։ Մեծ մասի հետ ընկերներ ենք, մրցակցություն որպես այդպեսին դու չի կարելի ասել չկար, բայց անգամ եթե կա առողջա ու ամեն մեկ ունի իր կոնկրետ նպատակ, իր ուղությունը, ինչի մեջ ինքը կարողանում է այսպես ասած իրան լավը զգալ։
Դուք նաև դիզայներների միջազգային միության անդամ եք եւ բնականաբար այդ միությունում կան շատ հայտնի աշխարհահռչակ դիզայներներ։ Իսկ նրանց հետ ինչպես են հարաբերությունները, երբևէ ասենք հանդիպել եք? Տարբեր միջոցառումներ լինում է, օրինակ տարբեր նորաձևության շաբաթների բանի ընթացքում, որ հանդիպում ես, շփվում ես, փորձի փոխանակում կամ ինչ-որ բան, ինչ-որ շատ կարևորում եմ ցանկացած մասնագիտության մեջ, որովհետև այդ փորձի փոխանակում ասված եւ առհասարակ ինֆորմացիայի աղբյուրը մեր մասնագիտության հիմքն է։ Ապրես, շնորհակալություն քեզ, սիրուն ձիուկ, հրաշալի։Բրավո։ Մարդու մասին ասում են կարծիք կարելի է կազմել նրանից, թե ինչ երաժշտություն է նա լսում։ Երբևիցե այդ գործոնը ձեզ խանգարել է ընկերների ընտրության հարցում։ Ամենքը իր նախասիրություն ունի եւ իմ մտածում քիչ այլ է, քանի որ ես պրոֆեսիոնալ եմ զբաղվում, ես հասկանում եմ, որ նա լավ երաժշտություն է, որակյալ երաժշտություն է, որը չէ։ Եվ որպես երաժիշտ ես ունեմ նաև այդ միսիան, որ փոխանցել այն երաժշտությունը, որը լավն է, որը բարձրաճաշակ է եւ որակյալ է։ Եվ այդ ամենը չանել բնականաբար շատ պրոֆեսիոնալ եւ որակով։ Դուք եւ Արամը ունեք այնպիսի մասնագիտություն, տարբեր բնականաբար, նավոճաբան դուք երաժիշտ, որ երկուսի դեպքում էլ շատ անհրաժեշտ է համբերությունը։ Իսկ լինում են պորտկումներ։ Ես ինքս շուտ բռնկվող եմ, պորտկումներ լինում են բնականաբար, առավել եւս մեր ոլորտներում էմոցիաները շատ-շատ են, բայց ինձ համար ավելի էմոցիաներս արտահայտելու համար, եթե գործիքը փոխեմ, շրթ հարմոնի։ Հրաշալի։ Չքան էլ սիրում եւ գնահատում եմ գիտարը, բայց մեկա շրթ հարմոնը դա ինձ համար մի քիչ ավելի այլ արտահայտված է։ Հրաշալի էր, քանտրի ոճի մեջ դիասպորտի կենտրոնից հետո կարծես թե շատ սազեց, ուրեմն մեր ընկերը կարծես ճանապարհին կորցրեցին կարամին։ Կարծում եմ շուտով կհասնի, նա ձիով է գալիս, այդ սպաճարով ցանունները հաշվի առնելով, ուսամ շուտով կհասնի։ Այո, քանտրի երաժշտությունը ձիերի հետ շատ ամիջական կապ ունի, որտեղ ինքը հենց այդ բանը, երբ որ ձիավ առնում ես, բանը պետք է լինի, այդ զգացողությունը պետք է լինի։ Ինչու ենք մենք հենց այստեղ։ Ես հասկանում եմ, որ մենք սկսեցինք հագուստի ձեր փորձերից, ինչը պետք է բերեր թերևս մեզ հենց այստեղ։ Ես այստեղ հաճախ ելույթ եմ ունենում եւ նաեւ հաճախ փորձեր եմ անում մի քանի պրոյեկտներով, հեսա մինչեւ տղաները հասնեն, մենք ինքս շուտ ենք հասել, հեսա գալու են ու մենք սկսենք մեր փորձը, մեր հեղինակային գործերը։ Բեմ է բարձրանում Արամ Նիկոլյանը։ Վերադարձակ։ Այո, ես ճանապարհին, քանի որ ձիուկ ինձ մի քիչ կեղտոտել, փոխեցի հագուստս եւ վերադարձա շարունակելով։ Մարդու հետ ծանոթանալուց, մտերմանալուց, գուցե ընկերանալուց, երբևիցե հագուստը կրելը ազդեցություն ունեցել է։ Կսկսեմ նոր ասեմ, չի ունեցել, այսինքն մարդը, երբ որ գրագետ հագնված է, առաջի այդ մարդուց ստացած էմոցիան եւ այդ մարդու կարծիք, այդ մարդու հանդեպ
կգա իմ համար դրանից էլ։ Բայց կա այդպես ասացված, որ ասում են դիմավորում են հագուստով, այդ միանշանակ այդպես է ու կա այդպես մեծ հոգեբանություն, անգամ քաղաքականության մեջ, անգամ dress code-ի մեջ ու տարբեր ինչ-որ պրոտոկոլային բաներ, կանոններ, որոնք որ միշտ պահպանելը ցանկալի է։ Ես խնդրելու եմ, որպեսզի անկեղծանաք և գրեք ձեր ընկերոջ բնավորության այն կարևոր հատկությունը, որը ամբողջացնում է ձեր ընկերությունը։ Բարդ արձակ ասում, բայց փորձեմ։ Մտածեք։ Պետք է մտածել, հա։ Մտածելու բան չկա։ Շատ մտածելու բան չկա այդ առումով։ Մնացածը կբացեք եմ։ Փոխանակվեք։ Շնորհակալություն, Արտակ։ Ես Արմանում չի բժիշկ չես դարձել, ես նույն բանը կասեմ։ Ինչ է գրել։ Սերն եմ գրել, որտեվ հա։ Սեր։ Որտեվ ինչի, որտեվ ցանկացած պարագայում ու ցանկացած բանի հիմքում իմ համար սերն է։ Այո։ Եվ ինչ է գրել Արտակը։ Ուսում ես կարդամ։ Հա, եթե դժվար չի դու կարդաս մի քիչ։ Բայց խեի գրում, ասեի նույն անգամ ես։ Ես համարում եմ, եթե ընկեր, ապա պետք է լինի մարդ արամի պես։ Չունի չէ բառը։ Ես շատ շնորհակալ եմ ձեզ այս գեղեցիկ օրվա և շատ անկեղծորեն ձեր ընկերության պատմությունը ներկայացնելու համար։ Ձեզ ենք շնորհակալ։ Ձեզ ենք շնորհակալ։ Հաղորդման հնարավորություն տալ համար։ Առհասարակ ես իմ անձնական այդ օղակը միշտ պահում եմ ու ոչ մեկին չեմ թողում ներս, դուք բացառիկ եք այդ առումով ու շատ քչերը կան, որ գիտեն իմ անձնականի մասին շատ ինչ-որ ինֆորմացիա, հենց որ Արտակը լինելով այդ մարդը, այսօր դրա համար ստեղ է նաև ու փորձեցինք մի քիչ շատ չթողել ներս այդ օղակից, բայց նշեմ, որ այսօր հրաշալի օր անցկացրեցինք երկու ընկերների հետ՝ Արամի և Արտակի։ Իսկ նոր պատմություններով մենք կհանդիպենք։